Լճապ համայնքում ուրախության և տխրության առիթներին բնակիչները ստիպված էին լինում օգտվել այլ համայնքների համապատասխան ծառայություններից, իսկ հիմա դրա անհրաժեշտությունը չկա, քանի որ գյուղապետանի երկրորդ հարկը վերափոխվել է արարողությունների սրահի։ Այս շինությունը չէր օգտագործվում, քանդվում էր, երկրորդն էլ համայնքում արարողությունների սրահ չունեինք, ժողովրդին շատ են նեղում, իրենց տներին հնարավորություններ չկային, չէին կարող մենք, այսի սարքվել է նորմալի ձևով, ամեն ինչը նորմալի ձևով արված է, և հարսանիքի համար, և տխրության համար, ամեն ինչ արարողությունների համար, ամեն ինչ համար էսի օգտակար է։ Արարողությունների սրահն ունի նոր մուտք, գյուղապետանի մուտքի հակառակ կողմից։ Առաջին հարկում սանհանգույցներն են, երկրորդ հարկում մեծ դահլիճն ու խոհանոցը։ Տարածքն ամբողջապես վերանորոգվել է, փոխվել են դռներն ու լուսամուտները, շենքը գազիֆիկացվել է, համայնքապետանը սրահը սեղանաթորներով բնակիչներին դեռևս տրամադրում է անվճարի մունքներով, հավականու նիստով կորոշ են ծառայությունը անվճար թողնել, թե այնուամենայնիվ շենքի պահպանման և կոմունալ ծախսերի համար որոշակի գումար սահմանել։ Անհրաժեշտություն շատ կար, որովհետև արարողությունների, ասենք հարսանիքը, կնունքը, ծնունդը, խեռը տնից տեղից թաղումի բանի ժամանակ տներում հազերին էլ, ասենք տեղավորում կամ ասենք բաներն մի սեսի, տարածքը կա մեծը ինքը, հարմարությունը արդեն ռեմոնտից հետո շատ լավ է, մնում է մի քիչ ֆինանսավորում ունենակ գյուղապետարանը, այդ շուշեղեն բանել առնեն, որ լրի նորմալ լինի։ Գազը միացրել են, շնորհակալ են գազի համար, ռեմոնդի, ամեն ինչ համար շնորհակալ են։ Պետք է լինի վճարովի, որովհետև գազը, գազը որ հետև արեցին այդ կամարարողությունները, ով պետք է վճարա։ Գյուղապետարանը լի վճարի չէ այսօր վճարելու։ Համայնքը փոքր է, ֆինանսավորում չլնում, հարգերը շատերը չեն տալում, չեն կարողանում տան։ Դրա համար պետք է վճարով ելնի, որ որոշ չափով այդ զալը օգտագործվի ժողովրդի համար, էլի մեր համար է։ Արարողությունների սրահը կառուցվել է կառավարության սուբվենցիոն ծրագրով, Կապալառուն, Պ. Գևորքյան և գործընկերներ, սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Ընդհանուր գումարը կազմել է 8.280.000 դրամ, պետությունը իր կողմից նախատեսել է 45%-ը 55 համայնքը։ Շինարարությունները անցել են շատ նորմալ, կարևորությունը շատ մեծ էր, համայնքին շատ անհրաժեշտ էր, չունեինք նման տեղ, որ ընդհանուր արարողությունները կատարվեր, շատ լավ ծրագիր էր։ Համայնքի ղեկավար Արսեն Հովսեփյանը գյուղի համար հաջորդ կարևոր հիմնախնդիր է մատնանշում հերագնա արոտավայրերում խմոցներ չունենալը, նրա խոսքով 2020 թվականին դարձյալ սուբվենցիոն ծրագրով կփորձեն լուծելի դարձնել նաև այս խնդիրը։ Տիգրան Ուակիմյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։